Այսօրը նրանցն է, փայլող աչքերով ժպտերես հուզված պարմանի պարմանուհիներին է։ Երևանի թիվ 100 հիմնական դպրոցում 9-րդիները պատրաստվել են վերջին դասին։ 9 տարվա ընթացքում դպրոցում անցած հազարավոր ժամերն ավարտվել են, մնացել է վերջինը, վերջին դասը։ Լքումը այդ բաժանումը շատ դժվար կլինի։ Չեմ տեսնի էլ մի ընկերներին։ Կտեսնեմ, բայց այդ ջերմությունը արդեն էլ չի լինի։ Մայրաքաղաքի թիվ 109 դպրոցի 12-րդիները վերջին զանգն են տոնում։ Պարզապես հպարտանալ նրանով, որ մենք երեխա ունենք, դա շատ քիչ է։ Մենք ուզում ենք ուրախանանք ձեր հաջողություններով։ Վերջին զանգը մանկական չարաճճիությունների ու խենթությունների վերջակետն է։ Նոր ու հասուն կյանքն սկսվում է նոր պարբերությունից, մեծատառով։ Անամփ երկինք եմ ցանկանում, խաղաղ, բարգավաճ հայրենիք եմ ցանկանում, ծաղկող երիտասարդություն եմ ցանկանում, տղաս ավարտում, ա եւ շատ երջանիկ եմ, չգիտեմ, ուրախ եմ, ցանկանում եմ բոլոր ավարտողներին իրենց նպատակին հասնեն։ Մանկության ու պատանեկության 12 տարիներն անցել են ուսուցիչների աչքի առաջ։ Նրանց հետ անցնող այս ժամերը թանկ ու քաղցր են, որովհետև վերջինն են։ Բոլոր ուսուցիչներին չենք հաջողություն չենք ասում, եւ մենք անպայման պետք է գանք էլի դպրոց։ Մի խոսքեր չեմ գտնում իրենց համբերությունը նկարագրելու համար։ Արդեն մտում ենք մեծ կյանք, իսկ մյուս կողմից, որ դպրոցը ավարտում ենք, արդեն մանկական այդ չարաճճիությունները չենք անելու։ Շատ եմ սիրում իմ ընկերներին, համադասանցիներին, շատ, չգիտեմ։ Հանրապետության հրապարակը շրջանավարտների հանդիպման ավանդական վայրն է։ Այստեղ անզուսպ ու խենթ տրամադրությունները վարակում են բոլորին։ Նաիրա Փայտյան, Արտակ Ղևոնդյան, Լրաբեր։